Եթե կյանքում այնքան էլ երջանիկ չեք մասնագիտական կամ անձնական ոլորտում, ապա խնդիրը ձեր կրթության, դաստիարակության կամ հնարավորությունների բացակայության մեջ չէ։ Ոչ էլ նրանում, որ մյուսներն են խանգարում ձեզ երջանիկ լինել։ Եթե դուք դժբախտ եք ըստ ձեզ, ապա խնդիրը հիմնականում ձեր մեջ է։ Ձեր հաջողության մոտ 50%-ը պայմանավորված է բնավորության գծերով, որոնք հիմնականում ժառանգական են, մինչդեռ մնացած 50%-ը որոշվում է գործոններով, որոնք լիովին ձեր վերահսկողության տակ են. Ձեր առողջությունը, կարիերան, հարաբերությունները, հետաքրքրությունները և ցգտումները։ Երբեք մի կապեք բավարարված և երջանիկ լինելը ինչ-որ բան գնելու, ունենալու հետ։ Երբ նայում եք ձեր նոր տանը, նոր մեքենային, նոր կահույքին կամ նոր գնված հագուստին ու մտածում, այս սա ուրիշ բան, սա երջանկություն է, այս զգացումը, հավատացեք, արագ անհետանում է։ Այս սա ուրիշ բանի զգացումը վերապրելու միակ միջոցը այլ բան գնելն է և այդպես շարունակ։ Սա արատավոր սովորություն է առաջացնում և չի հանգեցնում երկարաժամկետ բավարարվածության։ Ինչու՞, որովհետև գնելով մենք ոչինչ չենք անում։ Իսկական բավարարվածությունը կախված է նրանից, թե մենք ինչ ենք անում, այլ ոչ նրանից, թե ինչ ունենք։ Ցանկանում եք ավելի լավ զգալ, օգնեք մեկ ուրիշին, իմանալով, որ դուք փոխել եք մեկ այլ մարդու կյանքը դեպի լավը, կզգաք այդ նույն այս ուրիշ բանը, որն ի դեպ տևում է շատ ավելի երկար։ Իհարկե խոսքը նրա մասին չէ, թե պետք չէ ձգտել լավ կյանքի, ունենալ լավ տուն, մեքենա կամ գնել լավ հագուստ, բնավ ոչ։ Երբեք թույլ մի տվեք, որ ձեր քայլերին հավանություն չտալն ու քննադատությունը կանգնեցնեն ձեզ։ Սովորաբար, երբ ինչ-որ բան այլ կերպ եք անում, տարբերվող եք, մարդիկ սկսում են խոսել ձեր մասին, շատ դեպքերում ոչ հաճելի բաներ։ Իսկ եթե ճիշտ եք անում, հաջողության նշաններ եք ցույց տալիս, այդ քննադատությունը կարող է դառնալ ավելի սուր։ Մի լսեք նման մարդկանց, թող խոսեն, թող քննադատեն, դուք չպետք է ապրեք իրենց ուզած ձևով, ձեր կյանքի ճամփան դուք պետք է գծեք։ Մի վախեցեք լինել վերջինը։ Բոլորն էլ սիրում են առաջինը լինել, բայց երբեմն ավելի լավ է լինել վերջինը։ Վերջինը ով կկորցնի, վերջինը ով կհեռանա, վերջինը ով կշարունակի փորձել, վերջինը ով հավատարիմ կմնա իր սկզբունքներին ու արժեքներին։ Միշտ կգտնվեն ձեզնից ավելի խելացի, տաղանդավոր ու հարուստ մարդիկ, բայց նրանք միշտ չէ, որ հաղթում են։ Եղեք վերջինը, ով կհրաժարվի ինքն իրենից, հետո, եթե անգամ չստացվի, միևնույն է, կհաղթեք, մի հանձնվեք։ Երբեք մի սպասեք այսպես կոչված մեծ ու իրական գաղափարների հայտնվելու։ Դուք չեք շահի մեծ գաղափարների վիճակախաղում։ Եթե նույնիսկ ինքներդ ինչ-որ գլոբալ գաղափար ունեք, կարող եք հաջողությամբ կյանքի կոչել այն։ Ունեք անհրաժեշտ հմտություններ, փորձ, ֆինանսներ։ Միշտ կան ավելի փոքր գաղափարներ, նախագծեր, որ կարող եք իրագործել։ Պետք չէ սպասել ինչ-որ մեծ գաղափարի հնարավորության հայտնվելուն, երբ դուք կարող եք կյանքի կոչել ձեր փոքրիկ գաղափարները։ Երջանկությունը գործընթաց է, իսկ գործընթացը հիմնված է գործողությունների վրա։ Մի սպասեք, գործեք։ Սպասելը երջանկություն չի բերում։ Մի վախեցեք նավը ուղարկել նավարկելու։ Երբեմն վախենում ենք ինչ-որ բան ավարտին հասցնել, քանի որ մտածում ենք, թե կարող ենք ձախողվել։ Այլ կերպ ասած, նավը չենք ուղարկում նավարկության, մտածելով, թե այն կարող է խորտակվել։ Այո, կարող է և խորտակվել, բայց եթե մենք նրան դուրս չբերենք բացծով, մեր նավը երբեք չի էլ նավարկի։ Ոչ մի ապրանք չի կարող հաջողակ դառնալ, մինչև այն շուկա դուրս չգա, մինչև այն չարտադրվի։ Ոչ մի ծառայություն չի կարող հաջողակ լինել, քանի դեռ այն չի տրամադրվել և այլը։ Նավը վստահ դուրս բերեք բացծով, թող լողա այն, կխորտակվի, ոչինչ, հաջորդ նավն ավելի լավը կանեք։ Դուք չեք կարող հպարտանալ ձեզանով, քանի դեռ նավը կանգնած է։ Ոչինչի մի սպասեք։ Մի սպասեք ճիշտ ժամանակին, ճիշտ ու հարմար մարդկանց, լավ ու շահավետ շուկայի, որ շատ փող բերի։ Մինչ դուք սպասում եք հարմար պահին, կյանքն անցնում է ձեր կողքով։ Գործեք հենց հիմա, իհարկե մտածված քայլերով։ Հանեք ձեր միջից զայրույթն ու վրդովմունքը։ Զայրույթը մաշում է ձեզ ներսից, սովորեք հաշտվել նրանց հետ, ովքեր ձեզ բարկացնում են։ Սա իհարկե չի նշանակում, որ դուք պետք է թույլ տաք ուրիշներին օգտագործել ձեզ վեճերից խուսափելու համար։ Պարզապես պետք է սովորեք, թե ինչպես հաղթահարել զայրույթը, վրդովմունքն ու ցավը, որ մնում է ձեր ներսում։ Հիշեք, ով ձեզ զայրացնում է, կառավարում է ձեզ։ Երբեք մի մտածեք, որ դուք երջանիկ չեք։ Պատկերացրեք, ինչ որ չար կախար ձեզանից խլում է այն ամենը, ինչը թանկ է ձեզ համար, ձեր ընտանիքը, աշխատանքը, տունը և այլն։ Կխնդրեք, չէ, այդ կախարդին, կանեք ամեն ինչ, միայն թե նա վերադարձնի այն ամենը, ինչ խլել է ձեզանից։ Հիմա դուք հասկանում եք, թե կյանքում ինչքան կարևոր բաներ ունեք երջանիկ լինելու համար։
ոչ ոք չի կարող ձեզ երջանիկ դարձնել, եթե դուք դժգոհ եք, դուք ձեզ երջանիկ չեք համարում։ Այնպես որ նույնիսկ հույս չունենաք, որ ձեր երջանկությունը ինչ-որ մեկի ձեռքում է, այն միայն ձեր ձեռքերում է, ձեր մեջ է, ակտիվացրեք այն և գործեք։